Բան պատմական հայրենիքն է Էրգիրը, ուր նաև հայի երազանքն է Աղթամար հայկական երկու բարով դպի Աղթամար կղզի Կարս Եղիշե Չարենցի հայրական տան փլատակները Մուշ Հարածանի վրա գտնվող Սուլուխի կամուրջն է, որտեղ անհավասար մարտում զոհվել է Գևորգ Չաուշը։ Անի Հայոց 11-րդ մայրաքաղաքում, որտեղ անգամ ավերակների մեջից զգացվում է հայի ոգին։ Ֆորտունա մարզայինը մեր պապերի Արեւմտյան Էրգրում։ Բացառիկ կադրերով։ Նույնիսկ թուրքը մեր լորգեն է երգում։ Մեր մեջը պիտի դավաճան հայեր չլինի։ Դիտեք կիրակի 20-55-ին, Ֆորտունայի եթերում։